Ան փորձելու ճուր մի մտնի, քեզ կխեղդե գործ չունիս, քնածոցին ծերք մի մեկնի, քեզ կխայթե գործ չունիս, մի բան որ քեզ չեն հարցանիլ, շուտով պատասխան մի տալ, անտեսնել բան մի վկայի, մի հաստատե գործ չունիս։ Հակառակ մեր կյանքում տեղ ունեցող քաղաքական, սոցիալական, բարոյական անկման, եթե նկատել եք վերջին տարիները ոչ միայն հայկական ժողովրդական երկարվեստը, ոչ միայն մեր ժողովրդի հոգևոր պորտկումը, այլ մասնավորապես հետաքրությունը հայ աշխարհական երկարվեստի մասին զարմանալիորեն բռնկուն ձևով տեղի ունեցավ, եւ մենք վերջին 5-6 տարիների ընթացքում այնպիսի բեկում մտցրինք մեր հոգևոր ժառանգության այդ բնագավառում, որ նույնիսկ երևակայել չէր կարելի։ Որպես տերմին, բարեր, Դուսան բարը փոխարվել է պահլավերենից, հին պարսկերենից, իսկ աշուղ բարը արաբերենից։ Ասել է, թե խորքի մեջ երկուսն էլ մերը չեն փոխարությունը, բայց փոխարվել և տարադարձվել, հնչյունադարձվել են մեր լեզվի կանոններին համապատասխան և դարձել է հայերեն նոր բար, այսօր այդ երկուսն էլ հայերեն են և մեր են։ Աշուղական և ռուսանական երկարվեստը ըստ էության ժանրով միանման է, բայց արմատական տարբերություն կա երբեմնի գոյություն ունեցող հազարամյակների տևողությամբ մեր հին ռուսանական երկարվեստի և ապագա աշուղական երկերաշտության միջև։ Աշուղական երկարվեստը մեր ազգային ժողովրդապրոֆեսիոնալ արվեստն է, այսինքն ֆոլկլորից զատ ունենք նաև պրոֆեսիոնալ երկարվեստ, ժողովրդական, որը աշուղական երկն է։ Մեր հին ռուսանական երկարվեստը հազարամյակների պատմություն ունի, ավելին կարելի ասել, որ մեր ժողովրդի կազմավորման հենց առաջին շրջանից մինչև քրիստոնեության մուտք գործելը և մի քանի դարեր նրանից հետո հարատևեց մեր ռուսանական հին երկարվեստը, որը ըստ էության ժանրային առումով է հիշեցնում ապագա աշուղական մեր երաժշտությունը, թե չէ աշուղականը ուղղակիորեն ոչ սերում է մեր հին ռուսանական երկարվեստից և ոչ էլ նույնական է։ Ռուսանական երգին փոխարինելու եկավ տաղերկության արվեստը։ 12-13-րդ դարերում արդեն արևելքում մեծ տարածում ուներ աշուղական արվեստը և կամաց-կամաց այն ներթափանցեց դեպի նաև հայկական միջավայր։ Աշուղները հատկապես ոչ այնքան ռուսաները, որքան աշուղները, հեղինակ են ամենից առաջ բարյուախրատական հայրենասիրական երկերի, Ջիվանու երկերի 90%-ը, Մահուբի Գևրուքի երկերի դարձյալ ճնշող մեծ համասնություն և մեր նշանավոր բոլոր աշուղների հիմնականում հայրենիք բարյուախրատական երաժշտություն այս է։ Այդ պատճառով միմյանց հետ մրցելիս նրանք խոհախրատական, փիլիսոփայական երգերով էին առնչվում և մրցում ու հաղթանակ նվաճում։ Մեզ հայտնի է առաջին հայ աշուղի անունը Ղուլողլի երզնկացին, որը ապրել է 15-րդ դարում։ Ռուսանական արվեստը նույնպես երկարվեստ է, ինչպես աշուղականը, սակայն պայմանավորված են բոլորովին տաղաչապական տարբեր իրարից տարբեր կանոններով։ Մեզ հայտնի չէ, թե ռուսանական արվեստի երգերի մեղեդիները ինչպիսին են եղել, բայց բոլորիս քաչ հայտնի է աշուղական երկարվեստը, աշուղական երաժշտությունը։ Ջիվանու երգերի 50% հայրենասիրությունը, նույնն էլ մեր մնացած բոլոր աշուղները, ահա մեկը օրինակ նշանավոր աշուղ Սազայի հայրենասիրական երգերից։ Ով Հայաստան բավական է լուր մնաս, քիչ է մնում խելագարվենք հայերս, եթե դու սուքարյալ միշտ տխուր մնաս, էլ ինչ բանով մխիթարվենք հայերս, դու նստել ես ըստ վրաշատ հովի մեջ,
մեզ գցել է սիրո դարման բովի մեջ, կերան քալեկոցման ծովի մեջ, ալիքներով կպաշարվենք հայերս, սազային եմ կյանքս ստորդասելով, կնած ժամանակես քեզ սպասելով, սրտամորմոք, ախ Հայաստանասելով, ամեն ծավի մեջ կճարվենք հայերս։ Աշուղական արվեստը արդեն ավելի ուշ ժամանակաշրջանի երևույթ է և պայմանավորված է գուրջ դարերի ընթացքում կարծրացած, թրծված, տաղաչապական կառուցվածքներով, ինչպես նաև մեղեդիներով։ Մեզ հայտնի են այսօր շուրջ 70 դասական մեղեդիներ, որոնցով ստեղծագործել են, երգել են իրենց տեքստերը հաճախ աշուղների մեծ մասը։ Իմ ձախորդությանը մի խնդանգեր, քեզ էլ կպատայի այդ բանը մեկոր, դվարը կնստեսից կկանչեն վեր, բախտերս կփոխի շրջանը մեկոր, փողի վրա հույս մի տնի հավիտյան, մտնի ու դուրս կգա շատ մարդու գրպան, բախտի բերմամ ծառան կլինի իշխանի, ծառակը դառնա իշխանը մեկոր, քո ընկեր ջիվանու խոսքերը միշտ լուր, առաքինությունը պինդ բռնիր ամուր, մեռնելիս կլինես հողին կերակուր, մտնելով սևմայի ուղկանը մեկոր։ Աշուղները դասվում են 3 դասերի, գեղչուկ աշուղներ, քաղաքային և պալատական աշուղներ, բացի այդ ստեղծագործական կերպով նորից դասվում են 3-1 այլ դասի, եղել են աշուղներ, որոնք գրել են և խոսք, և մեղեդի, և կատարել են, եղել են աշուղներ, որոնք միայն խոսք են գրել, և իրենց խոսքերը դրել են դասական մեղեդիների տակ, ու այս ձևով կատարել։ Այս աշուղները կոչվել են շահիր աշուղներ, և եղել են դադա աշուղներ, սրանք այն աշուղներն են, որոնք չեն հորինել, բայց լավագույնս տիրապետել են աշուղական արվեստին, դասական մեծ աշուղներին, տիրապետել են սիրավեպերի արվեստին, պատմել են աշուղական հեքիաթները, նվակել, իրենք իրենց նվակակցել ու երգել։ Եթե չլինեին մեր պատմիչները, մասնավորապես պատմահայրը, ցավոք մենք ոչ մի տեղեկություն չէինք ունենա մեր հին հազարամյակների հարատևությամբ գոյություն ունեցող աշուղական ուսանական երկարվեստի մասին։ Եվ պատմահոր հանճարեղությունը հենց նաև դրա մեջ է, որ նա ոչ միայն հիշատակում է, այլև Հայոց պատմության առաջի գլուխը գրել է ըստ Մանուկ Ղաբեղյանի Հայոց հին ուսանական երկերի պշրակների հիման վրա, ոսկերովեն Արտաշեսի և Սատենիկ Սիրավեպին, մագիստրոսի երկպատարիքին, մանավանդ Վահագնյան Ծննդյան երգի մասին։ Աշուղական արվեստը ժողովրդականի համեմատությամբ ավելի ապահովագրված է հարատևության իմաստով, որովհետև աշուղները իրենց երգերը գրանցում էին դավթարներում, իսկ ժողովրդական երգը փոխանցվում էր բանավոր կերպով։ Բացի այդ, աշուղները իրենց երգի վերջին տան մեջ հիշատակում են իրենց անունը, այնպես որ բազմաթիվ երգեր փոխանցվել են բանավոր ճանապարով, սակայն հեղինակները մեզ հայտնի են մնացել։ Ի դեպ, մենք ոչ մի գուսանի անուն չգիտենք, բայց չի նշանակում, որ գուսանները անուններ չեն ունեցել։ Ցավոք այդքան մանրամասներ մեզ պատմագիրներից չեն հասել, բայց որ նրանք եղել են, գոյություն ունեցել և փանդիրների վրա նվագելով, այդ մի գործիքի անունն է ցավոք պահպանվել, միայն գործիքներով նվագելու իրքել են, սա կասկածի ենթակես չի։ Ավելին խորենասին ասում են, ես իմ ականջով լսեցի, թե ինչպես հանդիրի վրա նվագելով գուսանը կատարում էր Վահագնի Ծննդյան երգը։ Ես նրանից ավելի հեղինակացույց լինել չի կարող, որ մեր գուսաններն են ստեղծել ոչ միայն, այլ իրենք էլ կատարել են այդ մեր հին գուսանական էպիկական սիրային հայրենասիրական խրատական երգերը։ Գուսանական արվեստը, որ երբեմն նաև ստուգաբանվում է իբրև գովասան, որը այդքան էլ իրավացի չէ, գովքի փառաբանության թագավորների, իշխաններին ձոներքեր են ստեղծվել, փառաբանվել են արշավանքներն ու հաղթանակները, փառաբանվել է թագավորի ամուսնությունը, նրանց հարսանիքը, խորենացու պատարիքներով արդեն մեզ հայտնի։ Իսկ աշուղական արվեստը սիրո արվեստ է,
հենց աշուխ բառը բառացի, որ արաբերենից է ծագում աշկարմատը, նշանակում է սիրահար, աշուխ։ Եվ աշուհական երկարվեստի գերակշիր մասը սիրո երկեր են, բայց ունենք աշուղներ, որոնց ստեղծագործություններում համարյա թե պետք է փնտրել սիրո երկերը։ Այդպես է Ջիվանին, այդպես է Հայրիկ Ղազարյանը և ուրիշներ, բայց մեծ մասը գրել են սիրո երկեր, ինչպիսիք են Սայաթ Նովան, Շերամը, Հավասին, Աշոտը, Շահենը և շատ ու շատ մեծ ու նշանավոր աշուղներ։ Սիրո երկը մեկ բառով աշուղական արվեստում կարելի է հնչեցնել այսպես, աշուղական երկ, ասել է թե սիրո երկ։ Ես պետք ասեմ, որ եկեղեցին, տեսնելով հավանաբար, որ գուստաններով ժողովուրդը շատ է տարվում, հետաքրքրվում, նրանք արգելեցին գուստանների մուտքը եկեղեցին, ու սա շատ հասկանալի բան է, որովհետև խստակրում մեր հոգևոր հայրերը շատ էին ուզում, որ ժողովուրդը, եկեղեցի եկող ժողովուրդը ուրիշ բաներով չհրապուրվի, դրա մեջ չպետք է տեսնել ինչ-որ թշնամական վերաբերմունք և այլն, և հետագայում, երբ մենք արդեն դարեր հետո մեր ինքնությունը գործերեցինք 378 թվականից, դարձանք պարսկահապատակ, հետո արաբները եկան, մեզ վրա իշխեցին, այստեղից էլ մեր էպոսը, մեր պոխտկում արաբների դեմ, 10-11 դարից անակնկալ տեղ ունեցա մեր ժողովրդի պատմության մեջ, երբ Կովկասում հայտնվեցին մոնղոլները, թուրքերը, 1272 թվականին հրամանը արձակել Մոհամեդ II-ը, որ չլնեմ չիմանալի նշանության տակ քրիստոնյա փոքրազգի ներկայացուցիչները թուրքերենից բացի ուրիշ լեզվով խոսեն, ուր մնաց երկեն։ Այդ պատճառով նոր սկսնավորվող աշուհական մեր երկարվեստը թերեկահպատակ այս պայմաններում ստեղծվեց նախ թուրքերը։ Ես պետք է ասեմ, որ նույնիսկ Շիրինը և Ջիվանին 19-րդ դարում ստեղծագործել են սկզբից միայն թուրքերը, հետո նոր հայերը, այս օդար լեզվի իշխանությունը արատևել է դարերի ընթացքում ցավոք սրտի։ Այդ պատճառով մեր առաջին նշանավոր աշուղը Նահապետ Քուչյանը, որը ոչ մի կապ չունի միջնադարյան հայերենների հետ, ուլողլուց հետո մեր երկրորդ նշանավոր աշուղն է, նրանից մեզ ասաց 12 երկերը թուրքերեն են։ Ինչպես ամեն գյուղ ուներ իր ծխատեր քահանան, իր վարժապետը, ուսուցիչը, իր տիրացուն, այնպես էլ ամեն գյուղ ունեցել է իր աշուղը կամ աշուղները, անկախ նրանից դրանք բարձր որակի աշուղներ էին, թե շահիր աշուղներ էին, թե դադա աշուղներ, բայց անպայմանորեն ունեցել է։ Եվ այսօր հաշվել, թե մենք քանի աշուղ ենք ունեցել, նույնիսկ խելքի մոտ թվեր չեն երևալու, եթե հաշվենք։ Աշուղական մեր երկարվեստը դարեր շարունակ, ահա թուրք իշխանության տակ, ձևականորեն չասեմ, բովանդակությունը հայրենասիրական, իմ երես թերքախոս մեր բոլոր աշուրները, թերքագիր մեր բոլոր աշուրները, շատ ավելի հայրենասիրական պորտկում բանաստեղծություններ են, քան հայերեն ստեղծագործողները։ Այս բոլորից զատ Գյումրին Հայաստանում դարձավ հայ աշուղական արվեստի ամենանշանավոր կենտրոնը, օրժանը, և այստեղ ժամանակի ընթացքում Ջիվանու հանճարի միջոցով ձևավորվեց աշուղական արվեստի ազգային դպրոցը, որով Ջիվանին դարձավ ազգային դպրոցի հիմնադիր։ Ինչու՞ն է այս դպրոցի ազգային լինելու գաղափարը։ Այն, որ մինչ այդ հայ աշուղները, որ մեծ մասամբ ստեղծագործում էին թուրքերեն, Ջիվանին իր գործընկերներին հորդորեց և պարտադրեց, որ նախ և առաջ բոլորը գրեն հայերենով։ Հիմնական գործիքները աշուղական եղել են առաջինը Քյամանին, հետո Սազը օտար տիրապետության պայմանավորված, հետո Ջութակը, որ փոխարինել է Քյամանին, նույնատիպ գործիքները, ինչպես գիտեք, նա նեղ ու երկար է, իսկ Ջութակը ապագա մանավանդ հայտնի այդպես այդ գործիքը, եղել է մեր աշուղների հիմնական երաշտական գործիքը։ Նու եղել են նաև ուրիշ, օրինակ ասենք Ջիվանյանը, բանը Սայաթ Նովյան Քամանչյան, չորրորդ գործիքը, Ջութակից բացի, Ջիվանին օրինակ Ջութակով է նվագել, Մահուբի Գևորգ Ջութակով է նվագել, աշուժը Ջութակով է, բայց Հավասին
գուցե ամենաուշ գործածողներ սազի։ Ամենից բնորոշ գուցե թե աշուղի համար սազ գործիքն է, ես պետք է ասեմ, այնուամենայնիվ ամենից երկարատև նրա կյանքն է եղել հավանաբար։ Նույն Քյամանիից գտնավորումով, Սրանք են հիմնականում, թեև Ջիվանի նույնիսկ հանդուրժել է գրաֆիտ, եթե դուք նկատել եք, և կանոն, ուշ շրջանում կանոնը հայտնվել է նույնպես, սրանք են երաշտական գործիքները հիմնականում։ Հետո ասեմ նաև մի շատ կարևոր բան, որ աշուղները բոլոր անհատական ստեղծագործողներ են, անհատ են, երբեք երկու աշուղ միասին չեն երգել։ Դուդուկը, սրինգը, բլուրը, շվին չի գործածվում, որովհետև աշուղի համար պետք է որոշակի պայման լինի, որ նրա ձեռքերը զբաղված լինեն, իսկ բերանով կարողանա արտասանել, պատմել, խոսել և ամենակարևորը երգել։ Ալեքսանդր Ապոլը Լենականը հայտնի է իբրև մեր աշուական երգարվեստի օրժան, և իսկապես այդպես է եղել։ Եվ առաջին կոլեկտիվ խմբակային խումբը ստեղծվել է Շարատալյանի հոր և հորեղբոր ջանքերով։ Անփորձելու ճուրմի մտնիք ես կխեղդե գործ չունիս, կնածոցին ծերք մի մեկնի, կեզ կխայթե գործ չունիս։ Մի բան, որ կեզ չեն հարցանիլ, շուտով պատասխան մի տալ, անտեսնել բան մի վկայի, մի հաստատե գործ չունիս։ Մի բան, որ կեզ չեն հարցանիլ, շուտով պատասխան մի տալ, անտեսնել բան մի վկայի, մի հաստատ է գործ չունիս։ Երբ գործ ունես կատարելու, բանդ մի թող տարաժան, խոստու զրույցըտ լավ կշրի, մի լեր ամպույթան խնան։ Մի լեր անսիրտ, մի լեր անգութ, մի լեր հպարտ անսկան, կորոս մարդուց հերու մրա, մի խրատ է գործ չունիս։ Խելոնք գիտում վարպետների խոսկերիցը խրատար, եթե կյանքում չնախանձես, ուրախ կնես անպատճար։ Եղիր բարի ու կորովի, սրտով ուրախ և կայտար, մահուբի Գևորգի խոսքը մի կրճատ է գործ չունիս։ Եղիր բարի սրտով ուրախ և կայտար, մահուբի Գևորգի խոսքը մի կրճատ է գործ չունիս։ Այժմ այս աշխարհում այնքան ուսանելի բաներ կան, այնքան ոգևորիչ և այնքան ապագա խոստացող, որ ես չեմ կասկացում, որ մեր նոր սերունդը ոչ միայն կհամակերպվի այն մտքի հետ, որ աշուղական երգը իրենն է ինքը պարտավոր է կատարել, այլ այնպեսի սեր ու հակում եմ ես նկատում, որ ինձ ուղղակի հիացմունք է պատճառում, որ հակառակ օտար երաժշտական այս ներթափանցումների մեր ազգային հոգևոր արժեքը և մանավանդ ամենա ով գիտի հալածված այս բնագավառը ապրում է իսկապես վերածնունդ։